Kısar jambon var, oynanan kartta Nikol Paşinyan'ı tekrar tutacağım ve tekrar da izledim. Zevk arzı. Zevk arzı. Yüz çıp atıyor. Amen kusatsın, il boroşumunu ne ilk arzı ki. İm kusatsan mazini, hiç arzı nasıl mi çan kanı? İsk Nikol Paşinyan'ı yıntırpelü ceto, zarukyan kımbaktuşuna şarnakkelü ve linelen dimutin korutaran. Ուրեմն հիմա մենք պետք է պարոն Պաշտինյանն ընդգրկենք հետո ծրագիրը կներկայացնի, առաջարկը կներկայացնի, ես ասում եմ, մենք Նիկոլ Փաշինյանի կողքին ենք լինելու։ Կոալիցիա կազմենք, կոալիցիա չկազմենք, որը համապատասխան, ես նորից եմ ասում, այսօր դուք որ հասկացեք, որ Ծառուկյանը ուսը հիմնական տնտեսական զարգացումների վրա, ես գիտեմ, տարբեր ոլորտներում ինչ արարժ է, սկսած ուսանողից, ծառայողից, գյուղացուց, քաղաքացուց, չգիտեմ, ոնց ասեմ, բոլոր ոլորտներում որը պետք է մենք առողջապահական, մենք բոլորը գիտենք, ես նորից եմ ասում, Թորյան ուրիշ է, պրակտիկան ուրիշ է, որ պետք է հավասարաչափ ճիշտ բաժանվի, որ կարողանան մարդիկ գոլ լինել, որ լինի արդարություն, մարդը կարող է մի երկու օր էլ հաշ չուտի, բայց հավատա, որ ինքը գնահատված է, արդարացի է, բոլոր օրենքի առաջ հավասար։ Պարոն Զարուհյան, ուրեմն ես նորից եմ ասում, ես կանգնել եմ ինձ ժողովրդի կողքին, ես ասել եմ ժողովրդը ում առաջարկի, ես պատասխանել եմ, որ բոլոր տեղերն խոսակցություն լինում է, ցանկացած ընտանիքում իրար հետ էլի խնդիրներ լինում է, բայց կարևորը, որ ընդհանուր հիմա մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ողջունել ենք պարոն Նիկոլ Փաշինյանի իր արարքը, որ բոլորիս համար անհնար է, այդպիսի բան պատկերացնել չէ, ինքը այնպիսի գործ է կատարել, որ բոլորն էլ պետք է ամեն ինչ մոռանան, ջնջեն, երբ նորից սկսենք դեպի առաջ զարգացնել։ Դուք ջնջել եք։ Գմեն մեջ այդ փիլուշ բան չէ, ես քեզ ասեմ։